Arzis. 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 Պարոն Չալաբյան, ինչ է տեղի ունեցել, ինչու են խուզարկում ձեր բնակարանը։ Բարձրաց, այսօր քնչական մարմնի աշխատակիցները ոստիկանության ուղեկցությամբ խուզարկել են իմ բնակարանը։ Խուզարկությունը իրականացվել է հետաքննությունը վարող մարմնի օրինական թույլտվությամբ, խուզարկության արդյունքում բնականաբար ոչ մի բան չի հայտնաբերվել և երկրի չէր կարող հայտնաբերվել, սակայն ոստիկանության աշխատակիցները հիմա պահանջում են, որպեսզի ես իրենց ուղեկցությամբ մեկնեմ ոստիկանության հարաբերակցի բաժին, առանց ներկայացնելու դրա ընկերը, որտեւ խուզարկությունը ավարտվել է, ես այդ ասպես կոչված քրեական գործով որևէ կարգավիճակ չունեմ, իսկ կարգավիճակ չի ներկայացված, ոչ մեղադրալի, ոչ ՎԿ-ի, ոչ տուժողի որևէ կարգավիճակ չունեմ։ Ոստիկանության մի քանի անգամ ենք հարցրել, հիմա ոստիկանության ներկայացուցիչները ձեր ներկայացում կանգնած են, կարող եք իրենց կամերաներով նկարել նաև, հարցրել ենք, թե ինչի իմա ուրա, որ պետք է իրականացվին բերումը։ Դե ես ինքս պատրաստեմ մի փաստաբանի ներկայացում մի մասնակցություն պայցել Արաբկիրի ոստիկանության բաժին և այս ամենայնի օժանդակել քննությանը, որովե խնդիր չունեմ, ես կարծում եմ, որ քննությունը բնականաբար ցույց կտա, որ այն գործը, որ այսօր արվել է, բացարձակ մտածածին է և առանձնապես իմ հետ որևէ կապ չունի բնականաբար։ Այդքանով, որ ձեզ կուզենայի ասել, ես կարծում եմ, որ ձեր ներկայությունը այստեղ շատ օգտակար է և հնարավորություն է տալիս, որպեսզի մենք կարողանանք իրավակարգը և օրինականությունը պահպանել։ Եվս մեկ անգամ կամերաների առաջ հավաստում եմ, որ ես ինքս պատրաստ եմ։ Կարծեմ, եկել է ինչի՞ համար եք ուզում ընդառաջ մնացածը ոստիկանության բաժին։ Բայց ինքը կամավոր գալիս է, ինչի՞ է, չէ՞ թևերից։ Հիմա կարող եք ասել հիմք։ Կամերաների առաջ պետք է մնացածը բաժին։ Դուք իրավական հիմքը չգիտեք, մենք ձեզ ենք հարցում, դուք իրավական հիմքը ասեք, մենք ոստիկանությունը ճիշտ ենք։ Կարծում եմ փաստաբանից է, փաստաբանից է։ Ներո փաստաբանի թողի թող։ Փաստաբանի թողի թող։ Ոստիկանները չներկայացրեցին որևէ իրավական հիմք։ Այո, բռնություն։ Թեպետ Ավետիք Չալաբյանը կամավոր գնում էր, սակայն որոշեցին նրա թևերից բռնած այստեղից դուրս հանել։ Ոստիկանության աշխատակիցները արձանագրել են։ Իսկ ուր եք տանո՞ւմ։ Բաժինը կասեք։ Կասեք ուր եք։ Արաբկիրի բաժին։